Ողջույն սիրելի հայրենակիցներ։ Բարի ողջույն ամենքից։ Ողջույն Վարդան եւ Սիրանուշ Գևորգյաններ Պարային ակադեմիայի հավատարիմ նվիրյալ զոհաբերվող մեր թանկագին ծնողներին, որ այսօր զարդարում են այս դահլիճը։ Ծափարեք ինքներդ ձեզ։ 25 տարի դուք կանգնած եք եղել սերնդե սերունդ այս պարախմբի կողքին։ 25 տարի մեր երեխաները զարդարել են տարբեր բեմահարթակներ։ 25 տարի հերոսական, զոհաբերվող մի այնպիսի աշխատանք է կատարվել, որ հասցրել է այս անունը աշխարհի տարբեր ծագեր։ Եվրոպայից մինչև հայրենիք, հայրենիքից մինչև Միացյալ Նահանգների տարբեր քաղաքներ։ Ես առաջին օրվանից կանգնած եմ եղել այս պարախմբի կողքին։ Առաջին օրվանից տեսել եմ, թե ինչ տիտանական աշխատանք է կատարել այս զույգը, Վարդան եւ Սիրանուշ Գևորգյանները։ Եվ այնքան հպարտ եմ միշտ եղել, որ հայ մարդը, հայ զույգը, հայ ընտանիքը կարող է այսպես կերտել մեր զավակների համար մի հրաշք, որ կոչվել է Վարդան եւ Սիրանուշ Գևորգյաններ Պարային ակադեմիա։ Այսօր արդեն մեդալակիր Պարային ակադեմիա, այսօր արդեն շքանշանակիր եւ տարբեր ու տարբեր արժանիքներով մատուցված, գնահատված մի հրաշք պարախումբ, որը այս երեկոյել պիտի մեզ զարմացնի։ 5 անգամ հոբելյանական համերգներ են կազմակերպվել նման մեծ դահլիճներում։ 5 անգամ կազմակերպվել են Հայաստանում, այսինքն 5-րդ անգամ այս ամառ 2020 թվականին պարախումբը կմեկնի մայր հայրենիք եւ այնտեղ էլ, ինչպես սիրում է Վարդանը ասել, հրաշք մի ելույթ կունենա մեր հայրենիքում։ Եթե դուք սրանից 15 րոպե առաջ քայլեիք այդ միջանցքներով եւ տեսնեիք այս պարախմբի երեխաներին, պիտի մտածեիք, որ սա զորամաս է եւ այս զորամասի հրամանատարը իսկապես մեր Վարդանն է։ Եկեք առանձին ծափարենք այն հայ տղամարդուն, որ այսպես կարողացավ համախմբել մեր երեխաներին։ Ես ուզում եմ նաեւ անպայման նշել մի անուն, որ դեռ փոքրիկ աղջնակ պարում էր այս պարախմբում, հետո հասունացավ, կայացավ որպես պարուհի, որպես անհատ հրաշալի մենակատար եւ այսօր արդեն նաեւ ղեկավարում է այս պարախումբը իր սիրելի ծնողների հետ։ Մեր աննման Սոնան, որը արժանի է այո մեծ ձեր ծափահարություններին։ Գեցե այս երյակը, այս քարյակը, այս ինչ ասեմ, հարյուրյակը, 500-ից ավելի երեխաներ այսօր զարդարելու են այս բեմը։ Այդպիսի երևույթ մեր պատմության մեջ չի եղել մեր մշակույթի։ 500-ից ավելի ձեր զավակները այսօր պիտի ցնծություն պարգևեն ձեզ։ Բարով վայելեք նրանց ելույթը։ Ես ողջունում եմ եւ շնորհավորում եմ բոլորիս այս առիթով։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկի չենք գերադասում։ Պարզապես մենք էլ պիտի ընդունենք, որ մենք, միայն մենք Արարատ ունենք։ Եվ որ այստեղ է բարձրիկ Սևանում երկինք իր ճիշտ պատճեն է հանում։ Պարզապես Դավիթն այստեղ է կռվել, պարզապես Նարեկն այստեղ է գրվել, պարզապես գիտենք ժայռից բանկ կերտել, քարից շինել ձուկ, մարդ սարքել կավից, ուսուցման համար եւ աշակերտել գեղեցկին, բարուն, վսեմին, լավին։ Մենք քիչ ենք, սակայն մեզ հայ են ասում։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, պարզապես մեր բախտն ուրիշ է եղել, պարզապես շատ ենք մենք արյուն հեղել, պարզապես մենք մեր դարավոր կյանքում, երբ շատ ենք եղել ու եղել կանգուն, դարձյալ չենք ճնշել մեկ ուրիշ ազգի, ոչ ոք չի տուժել զարկից մեր բասկի, եթե տիրել ենք ձիրքերով միայն, եթե կերել ենք երգերով միայն, ու եթե ճնշել վերքերով միայն, իսկ երբ ստիպված մեր հողն ենք թողել, ուր էլ որ եղել, որտեղ էլ հասել, ջանացել ենք միշտ, ամենքի համար շիրել ենք կամուրջ, կապել ենք կամարշ, ամենուր հերկել հասցրել բերքեր, ամենքին տվել միտք, առած, երգեր, պահպանել նրանց հոգևոր ցրտից, ամենուր թողել մեր աչքից սոլանք, մեր հոգուց մասունք եւ նշխար սրտից։ Մենք քիչ ենք, այո, բայց կոչվում ենք հայ, գիտենք դեռ չանցած վերքերից տնքալ, բայց նոր խնդությամբ ցնցալ ու հրճվել, գիտենք թշնամու կողը մխրճվել ու բարեկամին դառնալ աջակից,
դուրս գալ մեզ արված բարության տակից մեկի փոխարեն 10 հատուցելով։ Հոգուտ արդարի եւ արեգակի գիտենք քվյարկել մեր կյանքով նաեւ, իսկ եթե ցանկան մեզ բռնի վառել, մենք գիտենք մխալ եւ կրակ մարել, իսկ եթե պետք է խավարը ցրել, գիտենք մոխրանալ որպես վառ կերոն եւ գիտենք նաեւ մեզ կրկոտ սիրել, բայց ուրիշներին միշտ են հարգելով։ Մենք մեզ ոչ մեկից չենք գերադասում, բայց մեզ էլ գիտենք, մեզ հայ են ասում, եւ ինչու պիտի չապարտանանք, կանք, պիտի լինենք եւ դեռ շատանանք։ Մեծացել ենք օտար հապերում, այստեղ սևան